Vai, vai, asta. Ես ես fain գտնվում եմ Բերձորում, ես իմ էր Բերձորի կենտրոննա, Լաչինի ու Շուշիի միջանցքնա, պենք, ու խնդի է գայանը մանրանով, որ ես մտել եմ, ես չեմ մտել, որ եթե, որ ասեմ ես պոստերիմ գրավել, կամ ինչ կարողա թուրք եմ խփել, չգիտեմ ինչ եմ արել, ինչ կարացել եմ արել եմ, ես պայ ես գտնում եմ, ստեպ խնդիր նրա նմակայանում, որ ես պայ այդ, որ հել էլ եք շուխուր եք արել, այդ թռազ դեմքեր, դուք լրիվ թռազ դեմքեր եք, դուք սամազվանեցներ եք, չեմ հայոյում, պրոստը ես պահին ասեմ, որ դուք սամազվանեցներ եք, որովհետև փոխանակ դուք կայիք, ընդհանուր բանակի կողը կայնեիք, էլակ թաքնվեցիք, բներում, տատիկների, տրուսիկների արանքում թաքնվեցիք, իսկ հիմա ձեր տեղը, որ պետք է դու ընես, ռուսնա, նայ, էնա. Ребята, помахаем, пожалуйста. Привет от России. Потому что зовут меня Амар, привет от России. Вот здесь նման թափթփուկներ, թափթփուկ, ինչ չեմ ուզում, հայոյին վատ բան չեմ ուզում ասեմ. Այն, որ 20 րոպեում դու կարողացաք հավաքվեք առաջ 3000 հոգի Հանրապետության հրապարակում, ու ջարդեք այն, որ դուք մեկ լումա չեք ներդրել, բայց այդ 3000 հոգուց մի ամի շարունակ մեզ պետք է կարողի ընդամենը 20 հոգի, 30 հոգի, որպեսզի ինչ-որ մի հատ հատվածի պաշտպանություն մենք պահենք, չկայիք. Տղեք, տենց չի, չեմ վիրավորում, խելքրները այդքան է կտրում, այդքան է քանում, բայց մի խանգարեք հարա, դուք արդեն ձեզ կարոջի խաչակնքել եք, մի արեք, այդի ընդամենը դուք թուրմացյուն եք, խնդիրը դրանում է, հաստացեց զորքը որ կա, ռուսական զորքը, տեսեք, այս զորքը ախպեի, մեր տղերքից, մեզնից հաստատ ուժեղ, ընդամենը բերելա 18, 20, 25 տարեկան կարոջի միած սպրտնած սպիտակ դեմք, որ մութ տեղն էլ չի, լույս տեղն էլ վախսնես, ինք իրան չի գտնելու, բայց ես պայն եք ելավ, որ ես հիմա Լաչինում, Բերձորում գտնվում եմ, ես հիմա պտի ին ոտով հելնեմ ես քաղաքից, ես գյուղից, ես շրջանից, ես ես պային պտի ին ոտով հելնեմ, որ ին տեղը գա թուրքը, իսկ ձեզ նման կարող են անտերները, որ չեք կարում ձեզ տիրություն անեք, հելել է գնացը դեեք շուխուր անում, էլ եք եկեք ձեզ շուխուր արեք, ես պայի դրությամբ ես ձեզ ասեմ տղավարի, Բերձորը Լաչինը մեր ձեռնա, այդ 3000 հոգիդ, եթե համաձայն չեք, չեք ուզում ո ստորագրվի, ուզում ա Նիկոլ չլինի, ինչ ուզում ա լինի, ես պա Նիկոլի հարց չի, Նիկոլի տեղը ես էլ ընլնեի, մեզնից ցանկացած ով ուզում էր ընլնի, հաստատ այդ խնդիրը առաջանալու էր, թե վա, թե վա, թե մի քիչ եսկոմ, թե մի քիչ ենկոմ, հարցը այդ չի, հարցը այնա, որ կարոջի ձեզ նմաները չեկան հիմա, էլ էլ կապիկություն եք անում, ինչի հիմար, էլ եք եկեք, համաձայն չեք ո ստորագրելա, ես էլ չեմ համաձայն, ադդուշի ասում են, ես էլ մեր Բերձորն ա տղեք, ադդուշի, հեսա, ես իսաղ մեր Բերձորն ա, ես էլ Բերձորում եմ, ես պայի դրությամբ, էլ եք եկեք այդ 3000 հոգիդ, 5000 հոգիդ, էլ եք եկեք ախպեր, ջարդենք, բոյտանք, կրվենք, էլ եք, ոչ թե գնացեք կառավարության շենքը, բռնեք մի հատ անկապ հիմնարկի, բռնեք տափեք, ուզում ազգային ժողովի նախագահ չանի, ուզում ավով ուզում ալնի, էդի տե իրաց հարցը չինգ է, էդի ինքը ընդամենը իրա գործն ա կատարում, ֆիգուրա, քո ֆիգուրն էլ էնա, որ դու քաղաքացի ես, մեզնից ցանկացած մեկը ախպեր, հելեք եկեք, տղեք եք, գայիք էլի, չեք կակ Շուշին տվիք, էդ 3000 հոգին, որ Շուշիի պաշտպանությունը լինի, ոչ թե մենք Շուշին կպաշտպանեինք, այլ կգրավեինք, հաստատ կգրավեինք, իսկ ինչ, սպասիք տենակ Շուշին երբ են գրավում,
Cam Karabakh-ը երբեն գրավում, որ հետո դուրս գաք. Եթե կամ դուրս գաք, դուրս ասեք հոպ տվիկ, ծխիկ, ծվրիկ, հա, եթեք. Հա, սպասեք մի հատ այս մեր ռուս տղերքին էլ, էլի. Հա, ռիբյատ, ռիբյատը, բրատվա. Հարա, պաժալստը, իշոր աս պամախայ ռուկոյ. Чтобы посмотрели. Переверни там камеру, там же можно опереть. Ну ничего страшного. Главное, чтобы наши ребята знали, кто с нами не был, кто с нами не стоял. Ихнее место вы стоите. Это наше. И не хочу, чтобы там показывать, что я хороший, лучший или чего. Но вы не лучшие бойцы, чем мы. Согласна, да? От души. Я жив у вас. Спасибо. Если мы русские, а парни, это рейк. Ты има грамматика, чиште, ты схалы, ты инче, я сам има, ты камо, там и арик. Эн вор пати анек, чарецик. Има ми арик, эн вор пати чанек. Ամոթա, ես էլ բեր ձորը, տղեք, տղայեք, եկեք աղպետ, տպեք, սես, թե ինչքան, ռուս, թուրք, ես է գալու են, մի չէ մի օր, երկու օր, ես պտի ստեից էլ եմ, եսի մերը չի էլ, բեր ձորը նա, տեսեք, ես կանով արա մի արեք, որովհետև դուք սամազվանեցեք, դուք արդեն ձեր պիտակները խփելեք ձեր վրա, թարգեք, �